զարգել հետևներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր ես զրուցել եմ քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի, բարև Պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ մեզ ժամանակ տրամադրելու համար։ Մեր վերջին հարցազրույցը բավական այսպես օրակարգային դարձավ, ձեր հնչեցած տեսակետներ ավելի շուտ Ռուսաստանի մասով։ Ես գիտեմ, որ ինձ գրեթե շատերը գնացել են, փորձել են հասկանալ Ռուսաստանի ռազմաբազան տեղում է թե ոչ, հետո ձեզ մեղադրում են գեղձ տեղեկատվություն տարածելու մեջ։ Ես հիշեցնեմ, որ Ես ինչ եմ ասել, որ իրենք համարում են, որ կեղծ եմ ասել։ Էդ է ասում, ես հիշեցնեմ, որ դուք ոչ թե ասել եք, որ ռուսական ռազմաբազան դուրս է եկել, այլ ընդհանրապես տարածաշրջանից ռուսական ազդեցության դուրս մղման մասին եք ասել։ Հիմա պարոն Մարտիրոսյան, մենք ըստ էության բավական ներքաղաքական իրավիճակի փոփոխության ենթարկվեց մեր վերջին հարցազրույցը։ Գլխավոր շտաբը ապացուցեց, որ որևէ բան անել չի կարող։ Մենք սա կարող ենք գնահատել որպես բանակի համար երկրորդ պարտություն, այսինքն պարտություն արդեն ոչ մարտի դաշտում, ավելի շուտ գաղափարական պետության ողնաշարի իմաստով։ Եվ արդյոք սա հարվածել մեր պետության վարկանիշին, որպես կայացած պետության։ Նախ կայացած պետության վարկանիշ Հայաստանը երբևէ չի ունեցել, բայց ընդհանրապես պատերազմը եւ դրա արդյունքը հարված հասցրեցին ոչ թե կայացած պետության, այլ ընդհանրապես պետության վարկանիշին։ Այսինքն մինչև այդ կայացած պետության վարկանիշ չուներ, բայց պետության վարկանիշ ուներ կամ պետականանման ինչ որ կառույցի։ Հիմա դա էլ չկա։ Հիմա բոլորը գիտակցում են, որ Հայաստանում պետություն չկա։ Բայց ձեր հարցին պատասխանելով ասեմ, որ այո եւ այո, սա բանակի ղեկավարության ոչ թե բանակի երկրորդ պարտությունն էր, բանակը չի պարտվել, բանակը դա հայ ժողովրդի մտածող հատվածն է, որտեղ չեմ ուզում համարել, որ չմտածող հատվածը բանակ է, դա սարսափելի բանակ կլիներ, ցավոք սրտի, բայց բարեբախտաբար մեր բանակը շատ որակով հերոսական բանակ է, եւ բանակը դա նաեւ զինվորականությունն է ստորին միջին օղակների, ինչպես նաեւ բնականաբար պարզ զինվորները, կամավորները եւ այլն։ Ինչու տեղի ունեցավ այն այս օրերին գլխաշտաբի հետ կապված ինչը տեղի ունեցավ, իրականում պատճառը բավական պարզ եւ պրիմիտիվ է եւ շատ ցավալի, դա այն է, որ ըստ իմ ունեցած տեղեկությունների Ռուսաստանից գլխավոր շտաբին հրահանգավորվել է որևէ դեպքում չգնալ գործադիր իշխանությանը հեռացնելու կտրուկ ճանապարհով, ճիշտ նույն այն բանը, ինչը արվել է նաև ամենայն հավանականությամբ 17-ի թևը ներկայացնող ընդդիմության հանդեպ, որովհետև Նիկոլ Փաշինյանը այսօր անչափ ձեռնտու է Մոսկվային եւ շատ զարմանալիորեն գուցե եւ նաեւ արևմուտքում որոշ ուժերի, որոնք վախենում են, որ Փաշինյանի գնալուց հետո կգան բացառիկ ռուսամոլներ, թեև Փաշինյանը Ռուսաստանին ամենալավ ծառայած մարդն է, բայց վախենում են շատերը արևմուտքում, որ կգան փոխարինելու 17-ի թևը, որոնք ուղակի պաշտոնապես կնետվեն Ռուսաստանի գիրկը եւ դա շատ ավելի երկար կլինի, բայց ամեն դեպքում հիմնական պահողը եւ գլխավոր շտաբի ողնաշարը կոտրողը Ռուսաստանն էր այս հարցում, որը ըստ իմ ունեցած տեղեկությունների ուղակի հրահանգավորել է գեներալներին եւ այդ թվում նաեւ ամենայն հավանականությամբ Օնիկ Գասպարյանին չպահել իրենց գեներալների պես, այլ պահել դերատի աղջիկների պես եւ հայտարարությամբ սահմանափակվել, պահանջել հրաժարական, հետո գնալ ոտքի կանգնել մեկի առաջ, որը երկրորդ անգամ իրենց պարտության մատնեց եւ մնացածը արդեն հայտնի է։ Ամեն դեպքում այստեղ ես որևէ կասկած չունեմ, որ դա Մոսկվայի ձեռագիրն է, որովհետեւ Փաշինյանը պետք է իրենց, Փաշինյանը պետք է Թուրքիային, Փաշինյանը պետք է Ադրբեջանին, նրանից ավելի լավ կամակատար թշնամու համար եւ ողերիմ դաշնակցի համար Հայաստանում երբևէ չի եղել պատմության մեջ, հիմա չկա եւ ապագայում չի էլ լինելու եւ դա շատ լավ հասկանում են։ Տեսեք դուք անցյալ մեր զրույցի ժամանակ խոսեցիք Ռուսաստանի տարածաշրջանի դուրսգալու մասին, այսինքն Հայաստանից ավելի շուտ։ Բայց հասկանալի է նաեւ որ Ռուսաստանի համար այսօրվա խնդիրների հիմնական աղբյուրը նաև Նիկոլ Փաշինյանն է, որն է պատճառը, բացի նրանից, որ ինքը բոլոր հրահանգներ տանում է, որն է նպատակը պահելու նման։ Բայց ուզում եմ հարցնել ձեզ ինչով է։ Ներեք, ես ավարտեմ,
Երբ որ դուք օրինակ պնդում եք, որ 18-ը եւս երբ որ գա իշխանության, անելու է Ռուսաստանի, այսինքն շարժվելու է ռուսական օրակարգը։ Այդ դեպքում Ռուսաստանը ինչու պետք է խանգարի, որպեսզի նրանք հեռացնեն Նիկոլ Փաշինյանին։ Որովհետև շատ պարզ հանգամանք կա։ Եկեք վերադառնանք մի պահ 2018 թվական, երբ հիմա արդեն պարզ է ինչ տեղի ունեցավ, այսպես կոչված հեղափոխության ժամանակ, Սերժ Սարգսյանը չէր վայելում բավարար վստահություն Մոսկվայում, վստահելի չէր այլևս, որովհետև կասկածվում էր արևմուտքի հետ շատ թեթև սիրախաղեր տանելու մեջ, եւ նաեւ կասկածվում էր, որ պատերազմի ժամանակ դավաճանությունը ամբողջ ծավալով չի իրականացնի հօգուտ ռուս-թուրքական շահերի։ Եվ ծրագրվել էր ըստ էության Սերժ Սարգսյանին փոխարինել հայի անուն ազգանուն կրող մի փաստացի գոնե ինձ համար ռուսաստանցիով մարդով, որը կոչվում է Կարեն Կարապետյան։ Այդ ընթացքում օգտագործվեց Նիկոլ Փաշինյանը որպես կառավարելի հարմար ընդդիմադիր ուժ եւ ընթացքում Նիկոլ Փաշինյանը առևանգեց ռուսական պլանը, բայց տվեց երաշխիքներ ծառայելու նրանց։ Եվ դարձավ կատարյալ գործիք, ընթացքում նաեւ բացի Լավրովի պլանը իրականացնելուց, իմ խորին համոզմամբ գնաց նաեւ ուղիղ գործարքի Ադրբեջանի հետ, որպեսզի այդտեղից նաեւ ինքը իմ կարծիքով, իմ ենթադրությամբ, իմ վերլուծությամբ ունենա նաև նյութական օգուտներ եւ կարծում եմ գրեթե համոզված եմ որ ունեցավ։ Հիմա այդպիսի մարդը անչափ հեշտ կառավարելի է, բայց օրինակ անգամ նախկինները, որոնց ես նույնպես համարում եմ դավաճանության պլանին համաձայն ուժեր, բայց որոնք Նիկոլ Փաշինյանի պես ջանադրությամբ եւ Նիկոլ Փաշինյանի պես խորը հավատքով չէին դավաճանելու։ Կատարելու էին Լավրովի պլանը, բայց օրինակ ես ունեմ կարծիք, որ եթե լիներ օրինակ Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչյանը, նրանք կհանձնեին այն, ինչ իրենցից պահանջվում էր, բայց թերևս կպայքարեին Հադրութը եւ Շուշին պահելու համար։ Հիմա ունենալ այնպիսի մարդ, որը ամեն ինչով կախված է, այդ աստիճանի կեղտ կա նրա վրա, այդ աստիճանի կոմպրոմատներ կան, որին կարելի է թքել, մրել, լողացնել թքի եւ ամոթանքի մեջ, ինչին մենք ականատես եղանք Ալիևի ելույթներից, եւ այդ մարդը կուլ տա այդ ամենը եւ շարունակի ծառայել եւ սպասարկել իրենց շահը, այդպիսի մարդ կրկնեմ Հայաստանի պատմության մեջ ոչ եղել է, ոչ իրենից բացի կա եւ ոչ էլ լինելու է։ Հիմա պարզ է, չէ, որ շատ ձեռնտու է որպեսզի նա լինի։ 1, երկրորդ հերթին կան շատ կեղտոտ գործեր, որոնք պետք է ավարտել Հայաստանում, Հայաստանը լրիվ ոչնչացնելու ռելսերի վրա դնելը դրված է, բայց գործողություններ կան, որոնք պարտադիր պիտի արվեն դեռևս, եւ մենք չգիտենք թե դրա դետալները որոնք են։ Եվ անհրաժեշտ է որպեսզի դա անի կեղտոտված մեկը արդեն, ինչպիսին հանդիսանում է այսօրվա կառավարիչը։ Բերել իրենց մարդկանց եւ կեղտոտել նրանց իմաստուն քայլ չի լինի քաղաքականապես Ռուսաստանի տեսանկյունից։ Եվ դրա համար նրանք պահում են այդ ուժերին ակտիվ, ցեխոտում են արդարացիորեն, պիտի ասեմ, Նիկոլ Փաշինյանին, ամեն լուտանք եւ աղբ լցում են նրա գլխին, օգտագործում են նրան, բայց ցեխոտում են, որպեսզի հարմար պահի փոխարինեն 17-ով կամ նույն Կարեն Կարապետյանով։ Այսինքն շատ պարզ է ձեր հարցի պատասխանը։ Փաշինյանից ավելի ձեռնտու որևէ մեկ այսօր չի կարող լինել Ռուսաստանի, հատկապես Մոսկվայի համար բնականաբար, առավել եւս իրենք ուզում են, որ իրենց մարդիկ իշխանության գան Հայաստանում առանց այն կեղտոտ բեռի կամ մինիմալ կեղտոտ բեռով, որը արդեն վաղուց ստանձնել է եւ հավատարմորեն կատարում է Փաշինյանը։ Ակտրեսը հիմա այս շահային պարտիան, որ դուք պատկերացրեցիք, ներկայացրեցիք, հակաշության մեջ չի մտնում ձեր այն պնդման հետ, որ Ռուսաստանը դուրս է գալիս Հայաստանից։ Իհարկե ոչ։ Կարողանում է այսքան պլանավորել Հայաստանում ընթացող գործընթացները, ինչու պետք է դուրս գա կամ ինչն է հուշում, որ նա դուրս է գալու։ Ռուսաստանը, ինչպես որևէ լուրջ եւ մեծ երկիր, դա մի նեղացած տղամարդ կամ նեղացած կին չէ, որ դուրը փակի, շղկացնի եւ գնա անմիջապես եւ ամեն ինչ այդպես կորի անհետ։ Նահանջը դա process է, որը գործընթաց է քաղաքական, աշխարհաքաղաքական
որը կատարվում է որոշակի քայլերի հաջորդականությամբ եւ այնպես չի, որ Ռուսաստանը իր կամքով է հեռանում։ Հետևաբար Ռուսաստանը իր տեղը զիջում է Թուրքիային քայլերի որոշակի հաջորդականությամբ եւ եթե ուշադրություն դարձնեք 2 կամ 3 օր առաջ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հարցազրույցին, հայտնի հարցազրույցին, կտեսնեք, որ նա նկարագրում է հայ-ադրբեջանական հարցում իրենց մասնակցությունը որպես մի բարդագույն խաղ։ Քաղաքական բարդագույն օպերացիա գործողություն եւ կարծեմ հենց այդպես է շեշտում ասել։ Հիմա որ լուծումը կապված է ռուս-թուրքական հարաբերություններից։ Այո, հիմա Ռուսաստանը, եթե շատ պարզ եւ պրիմիտիվ ներկայացնեմ, Հայաստանից փորձում է դուրս գալ, Հայաստանը վաճառել իր համար հարմար գնով Թուրքիային։ Դա նույնն է, երբ դու ունես մի մեքենա, որը քո վրա շատ թանկ է նստում կամ դու չես կարող պահել, եւ որը ունի գնորդ, որը պատրաստ է իր կյանքը զոհել հանուն այդ մեքենայի, կոպիտ գրեհիկ պրիմիտիվ օրինակ եմ բերում։ Եվ դու գիտես, որ դու չես կարող այդ մեքենան պահել։ Դու այն վաճառում ես, դա չի նշանակում, որ դու տանում եւ թափում ես, դուրը շրխկացնում եւ դուրս ես գալիս։ Դու այն վաճառում ես հարմար գնով։ Եվ պատահական չի, որ ռուսները արագ մտան Արցախ, որպիսի հանկարծ Շուշիից Անդին Ստեփանակերտն էլ չընկնի, որովհետեւ վստահ չէին, որ Փաշինյանը դա էլ իմ կարծիքով վստահ չէին, որ իմ կարծիքով չի վաճառել թուրքերին եւ ադրբեջանցիներին եւ փորձեցին որոշակի ոտնատեղ ապահովել իրենց համար, որպեսզի դա իրենք վաճառեն հետո թուրք-ադրբեջանական իրենց դաշնակիցներին։ Ամեն ինչ շատ պարզ է, այնպես որ հեռանալը չի նշանակում թքել դուռը փակել եւ գնալ եւ ամեն ինչ նվիրել։ Դա նշանակում է թանկ գնով, առավել թանկ գնով, առավել հարմար պայմաններով վաճառել։ Պարոն Արտիրոսյան, բայց տեսեք, հասկանալի է, որ Թուրքիայի հեռահար պլանները առնչվում են Հյուսիսային Կովկասին, որը արդեն Ռուսաստանի Դաշնության մաս է համարվում։ Այս դեպքում ինչու պետք է Ռուսաստանը շահագրգռված, լավ, չասեմ շահագրգռված, ինչու պետք է չդիմադրի, որպեսզի Թուրքիայի մուտքը արգելվի Հայաստան, որը նաև հետո ապահովելու է նաև առաջ խաղացում իր համար, ուժեղացում դիրքերի։ Ինչու պետք է ինքը փորձի վաճառել, այլ ոչ թե պահել Շուշին, Արցախի մնացյալ հատվածները, Հայաստանը։ Առաջին հերթին, որովհետև չի կարող։ Երկրորդ հերթին, որովհետև ստացել է շատ ավելի կարևոր բան, դա Թուրքիայի պես հզոր տերության դաշնակցությունն է, ընդդեմ իր արքեթշնամու, իր գերթշնամու Արևմուտքի եւ հատկապես Միացյալ Նահանգների։ Պատահական չի, չէ, որ օրինակ Ռուսաստանի վասալ պետություններում, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում հակաբրիտանական հիստերիա է ստեղծվել, ամեն ինչում առաջ մեղադրում էին հրյաներին, հիմա դրան գումարվել է Բրիտանիան եւ Սորոսի հետ դարձել է սոուս։ Այսպես սատանաների կերպարներ են, հա, պատահական չի դա։ Դա ռուսական ռոպագանդան է, հակաարևմտյան։ Հստակ ռոպագանդա է։ Պատահական չի, որ օրինակ ազգային ուժերին, օրինակ ազգային ժողովրդարական բևեռին շատերը անգամ իրենց եթերներում պիտակավորում են որպես դրսից սնվող կամ դրսի ուժեր եւ այլն, մոռանալով որ Հայաստանը ամբողջությամբ ներսից պատկանում է դրսին եւ այդ դուրսը Ռուսաստանն է։ Եվ կեղծ մեղադրանքներ են հնչեցնում ազգային ուժերի հանդեպ։ Հասեն։ Հիմա Ռուսաստանը անչափ կարևորում է Թուրքիայի հետ դաշնակցությունն ընդդեմ Արևմուտքի եւ համարում է նաեւ որ ՆԱՏՕ-ի անդամ երկրի հետ դառնալով անգամ նույնիսկ անգամ ռազմական դաշնակից ինքը խարխլում է ՆԱՏՕ-ն ներսից։ Ռուսաստանը ծանրագույն պատժամիջոցների տակ է Միացյալ Նահանգների կողմից, Եվրոպայի կողմից եւ իր համար հակադրվելը դրան նաեւ տնտեսական առումով ամենակարևոր առաջնահերթությունն է։ Երկրորդ Ռուսաստանը չի կարող ընդդիմանալ Թուրքիայի պահանջին, որը շատ վճռական է Հայաստանը յուրացնելու, գրավելու եւ զբաղեցնելու հարցում, եւ ստիպված է նաեւ զիջել, այնպես չի, որ ռուսները երազում էին վաճառել Հայաստանը կամ զիջել։ Քանի որ իրավիճակ է ստեղծվել, այդ երկու իմ նշած հանգամանքների հետ միասին իրենք կատարում են Հայաստանի փոխանցումը թուրք-ադրբեջանական տանդեմին։ Եվ երրորդը, ես վստահ եմ, որ դուք դիտել եք նախագահ Պուտինի հարցազրույցը մամուլի ասուլիսի ժամանակ, որտեղ նրան հարցրեցին թուրքական ծավալապաշտական մեծ թուրանի վտանգի մասին, նույն հարցը հնչեց Սերգեյ Լավրովին, նույն հարցը հնչեց Սերգեյ Շոյգուին եւ երեք
ղեկավարներն էլ ռուսական պետության վստահություն հայտնեցին, որ դա իրենց չի սպառնում։ Որևէ մեկը կարծում եմ, ով գիտի պատմություն, կդժվարանա պնդել, որ Ռուսաստանում միշտ են քաղաքական որոշումները շատ հեռավոր հաշվարկներով եւ խոր իմաստնությամբ ընդունվել։ Այնպես որ իրենք վստահ են, որ դա իրենց հյուսիսային Կովկասին չի սպառնում, իրենք վստահ են, որ իրենք միշտ լինելու են ուժեղ, որ իրենք կարող են պահել գոնե սեփական տարածքը, որովհետև Չեչնիա են ունեցել, որովհետև այս եւ այն, թեև Չեչնիայի պարագան նաեւ այլ տեսանկյուններից կարելի է դիտարկել, եւ իրենք համարում են, որ դա կարող է գալ եւ իրենց դարպասներին կանգ առնել։ Իրենք իհարկե սխալ են, բայց նորից հիշեցնեմ նախագահ Պուտինի խոսքերը մամուլի ասուլիսի ժամանակ, որտեղ նա ասաց, որ իրեն այդպիսի վտանգի մասին հայտնի չէ եւ ինքը ընդհանրապես այդպիսի բան չի էլ կասկածում, չի էլ անհանգստացնում դա իրեն։ Այնպես որ կարծում եմ ձեր հարցի պատասխանը հստակորեն դրանում է կայանում։ Բայց ես համաձայն եք իրականում, որ Փաշինյանի իշխանությունը, որը նաեւ չի բացառում այդ գործարքի մեջ է, այսինքն տարբեր դերակցություններ հաստատում են։ Հենց այս իշխանության արկայությունն է նաև թույլատրել Ռուսաստանի դիրքերը այստեղ, որ ստիպված է ինքը հարմարվել Թուրքիայի հետ։ Անկախ նրանից ինչպես ենք վերաբերվում Ռուսաստանին։ Ոչ, այդպես չեմ կարծում, որովհետև եթե Ռուսաստանը Փաշինյանին ասեր, որ դու պիտի պայքարես Թուրքիայի դեմ եւ օգներ իսկական զենքով, օգներ իսկական ռազմական աջակցությամբ եւ Ռուսաստանի ղեկավարը, Ռուսաստանի նախագահը չհայտարարեր, որ Արցախը եւ նախկինում ազատագրված 7 շրջանները պետք է հանձնվեն Ադրբեջանին, շատ ազնվորեն հայտարարեց, չէ՞ նախագահ Պուտինը։ Եթե դա տեղի չունենար, այլ տեղի ունենար ընդհակառակը ասեին, որ պիտի պահեք, որտեղ Ռուսաստանի շահերից է դա, եւ պիտի պայքարեք Թուրքիայի դեմ, Փաշինյանը ով էր, որ դա չաներ, եւ գնար ուղակի գործարքի Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Փաշինյանից ոչինչ չէր մնա Հայաստանում, այսպես ասեմ, եթե նա ընդդիմանար Ռուսաստանի այդպիսի հրահանգին, ընդհակառակը նա կատարեց ռուսական պլանը, կատարեց շատ լավ։ Ինչ այլոց հավելեմ, որ ռուսները բայց ռուսական պլան պարոն Մարտիրոսյան, որը համաձայնեցված է երեք համանախագահ երկրների հետ, ըստ էության Որից ով է ասում, որ համաձայնեցված է, որտեղից ձեզ այդ տեղեկատվությունը։ Ես ձեզ ասում եմ, որ կրակ բան լսել ենք ԱՄՆ-ից եւ Ֆրանսիայից։ Իհարկե լսել ենք։ Օրինակ, ռուսական պլաններ խաղաղապահներ մտցնել, ռուս խաղաղապահներ մտցնել, տարածքները հանձնել։ Լավրովյան պլանը երբևէ չի եղել համաձայնեցված համանախագահների հետ։ Ընդհակառակը Լավրովյան պլանը ուղղված էր համանախագահների դեմ, որովհետև հենց դա կոչվում էր Լավրովյան պլան, այն չէր կոչվում Մինսկի խմբի համանախագահության պլան։ Դա Ռուսաստանի պլանն էր եւ իրենք դա իրագործեցին։ Բերեմ օրինակներ։ Թոմաս Օբրայանը Լոս Անջելեսում պատերազմի օրերին հայտարարեց, որ սկանդինավյան խաղապահներ է պատրաստ ԱՄՆ շատ արագ մտցնել տարածաշրջան եւ կասեցնել պատերազմը։ Թույլ տվեք մի հատ ավելացում անեմ, դուք ձեր միտքը շարունակեք, ներողություն ամ։ Ես խաղապահների մասով ձեզ չեմ վիճի, որտեղ դուք այդտեղ ճիշտ եք ասում եւ եղել է առաջարկ։ Բայց արդյոք ԱՄՆ եւ Ֆրանսիայի առաջարկում տեսակետներում կամ դիրքորոշումն այնպիսին էր, որ օրինակ այդ 5-7 շրջանները պետք է մնան Արցախի վերահսկողության տակ։ Ոչ, Լավրովյան պլանը, որը բերեց ռուս խաղապահների, այո, դա ռուսական շահի հետապնդում էր, բայց դա մադրիդյան սկզբունքների ժառանգությունն էր, որը ենթադրում որ պետք է տարածքներ վերադարձվեն։ Ուրեմն ասեմ ձեզ, մադրիդյան սկզբունքները, Կազանյան փաստաթուղթը կամ Կազանյան սկզբունքները, Լավրովյան պլանը, բոլորը ծնվել են Մոսկվայում։ Ընդ որում նկատի ունեցեք, որ Հայաստանում շատ կեղծորեն տարածվում է մի թեզ կամ տարածված էր մի թեզ, մինչև հիմա դա կա, իշխում է, որ իբրև թե Մինսկի խմբի համանախագահները այնպիսի ֆունկցիա ունեին, որով իրենք պարտադրում էին կամ առաջարկում էին պլաններ։ Իրենք ոչինչ չեն առաջարկել։ Իրենք հանդես են եկել առաջարկություններով տարբեր տարբերակներով, բայց դրանց վրա չեն պնդել։ Ընդհակառակը ամեն ինչ արել են, մասնավորապես արևմտյան պետությունները, որպեսզի Հայաստանը եւ Ադրբեջանը գտնեն ընդհանուր լեզու։ Այդ շրջանակներում չեն բացառում, որ քննարկվել է նաև տարածքների հանձնումը Ադրբեջանին, բայց դա եղել է ի սկզբանե Մոսկվայի պլանը եւ այդ մասին նախագահ Պուտինը հստակ հայտարարեց, որ դա եղել է Ռուսաստանի դիրքորոշումը։ Ֆրանսիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները դուք չեք գտնի որևէ դրվագ, որով հայտարարած լինեն, որ իրենք գտնում են, որ պետք է
արդեն հիմա ցավոք սրտի նախկինում, բայց այդ ժամանակ ազատագրված 7 շրջաններն անգամ հանձնվեն Ադրբեջանին։ Չի հայտարարվել նման որևէ բան։ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան նման դիրքորոշում չեն ունեցել։ Ընդհակառակը Ռուսաստանի կողմից հղացված կամ Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից հղացված եւ Ռուսաստանի կողմից լոբբինգ արվող այդ գաղափարը ներկայացվել է կողմերին, Հայաստանին եւ Ադրբեջանին, որը կանգնած է այդ գաղափարի հետևում։ Եվ Հայաստանը համաձայնվել է մշտապես, այդ թվում եւ թե Ռոբերտ Քոչյանի, եւ թե Սերժ Սարգսյանի ժամանակ, եւ թե նրանցից առաջ, ել չասեմ Լևոն Տեր-Պետրոսյանի մասին։ Եվ քանի որ Հայաստանը համաձայնվել է, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները դրան դեմ չեն խոսել։ Բայց գաղափարի հղացողը եւ առաջ մղողը եղել է Ռուսաստանը եւ այդ մասին Ռուսաստանի ղեկավարությունը բացահայտ եւ պաշտոնապես եւ շատ ազնվորեն հայտարարել է եւ հայտարարում է մինչեւ այսօր։ Այնպես որ այստեղ որևէ խնդիր լինել չի կարող։ Այսինքն դուք պնդում եք, որ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան քարվաճառ ուզում են մնալ Արցախի վերահսկողության տակ, ռուսներն ու հայերը չուզեցին։ Ես ասում եմ, որ իրենք հատուկ երբևէ չեն ուզել, որ դա հանձնվի Ադրբեջանին։ Ընդ որում, եթե դուք խոսում եք քարվաճառի մասին, ապա քարվաճառը եւ Բերձորը, այսինքն Քելբաջարը ադրբեջաներենով եւ Լաչինը շատերը մեզանում այդ անուններով գիտեն ցավոք սրտի։ Դրանք բոլոր պլաններում անգամ Լավրովյան պլանում եղել են երկրորդ փուլով հանձնվելիք։ Եթե տեսեք, երակատարեց պլանը։ Դա արդեն Փաշինյանը արեց, բայց այնպես չի, որ Ռուսաստանը շատ դեմ էր դրան, որովհետեւ գիտեք ինչ կա։ Նոյեմբերի 9-ի այսպես կոչված խայտարակ այսպես կոչված հայտարարությունից հետո ինչ էր գրված, որ զորքերը կանգնում են այն դիրքերում, որոնք իրենք զբաղեցնում են։ Հայկական զորքերը զբաղեցնում էին Քարվաճառը եւ Բերձորը։ Բա ինչու Ռուսաստանը թույլ տվեց, որ հանձնվեն։ Փաշինյանը առանց Ռուսաստանի չէր կարող դա հանձնել։ Այսինքն Ռուսաստանը ոչ թե թույլ տվեց, այլ ուզեցավ, որ հանձնվեն։ Եվ նկատի ունեցեք, որ Միսկի խումբը ըստ էության լուծարված է Ռուսաստանի ջանքերով։ Ռուսաստանը իր զորքերը մցրեց Արցախ առանց համանախագահների հետ խորհրդակցելու Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների։ Նկատի ունեցեք, որ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան ես ունեմ գրեթե հավաստի տեղեկատվություն, առաջարկել են ռազմական օգնություն Հայաստանին այդ օրերին եւ Հայաստանը մերժել է այդ օգնությունը։ Եվ այն կեղտոտ եւ ստոր կամպանիան, որ վարվում է Հայաստանում, Արշավը ներկայացնելու արևմուտքին իբրև թե пассив է եղել, չի օգնել եւ այլն, ընդհակառակը օգնության առաջարկներ եղել են, դրանք չեն ընդունվել։ Դա կեղծիք է։ Եվ դա գալիս է ռուս-թուրքական շահերը սպասարկող հայկական շրջանակներից։ Իդեպ ուզում եմ ասել մի բան։ Ես մշտապես Ռուսաստանի մասին խոսելիս խոսել եմ հավասարակշռված Ռուսաստանի հետ հարաբերություններում բաց թողումներում նախ եւ առաջ մեղադրել եմ Հայաստանին, հետո նոր Ռուսաստանին, բայց պատերազմը շատ բան ցույց տվեց եւ շատ բան մերկացրեց եւ շատ բան փոխեց։ Պետք է հասկանանք, որ կա իրականություն եւ այդ իրականությունը այն չէ, որ Հայաստանում կան հակառուսական ուժեր, կամ որ մենք հակառուսական բաներ ենք խոսում։ Ընդհակառակը ես շարունակում եմ մնալ հայ-ռուսական հարաբերությունների լավագույն հարաբերությունների ջատագով։ Բայց ես հստակ հասկանում եմ, որ Ռուսաստանում է այսօր հակահայ եւ հակահայկական մի ճշտում որ այդ հարաբերությունները ավարտեմ, եթե թույլ կտաք, Ռուսաստանում է հակահայ եւ հակահայաստանյան քաղաքականություն այսօր իշխում։ Եվ այդ պայմաններում մենք պիտի գիտակցենք, որ գոյություն ունի ռուս-թուրքական, ռուս-ադրբեջանական շատ ամուր տանդեմ, որի համար Հայաստանը միայն ծախում անդրադրամ է։ Պարոն Մարտիրոսյան, որն է հարաբերությունները, որ դուք նշում եք, որի կողմնակից եք, այսինքն դա այն առաջարկն է, որ եկեք ռուսական ռազմաբազան հանենք այստեղից։ Ոչ, թող ռուսական ռազմաբազան մնա։ Ով է ասում ռուսական ռազմաբազան հանենք։ Ես գտնում եմ, որ Ռուսաստանի հետ ներկայացնում եք տարբեր ներկայացումներ, այդ պնդումներն են։ Տարբեր ես չգիտեմ ովքեր, օրինակ ազգային ժողովրդական բևեռը չի ասում ռուսական ռազմաբազան այսօր հանեք։ Ոչ, բայց ռուսական ռազմաբազան չպիտի լինի միակ ռազմաբազան Հայաստանում։ Օրինակ թող լինի Արաբական Միացյալ Էմիրությունների ռազմաբազա, ովքեր են դեմ։ Թող լինի եգիպտական ռազմաբազա զուգահեռ, թող լինի ֆրանսիական ռազմաբազա, թող լինի հունական ռազմաբազա։ Դեմ եք դուք, ես չեմ կարծում։ Թող լինի ամերիկյան ռազմաբազա, ինչի են մարդիկ սարսափում դրանից, թող ռուսական ռազմաբազան մնա։ Ես Ռուսաստանի հետ թշնամություն անելու կողմնակից չեմ ամենևին, բայց մենք պիտի հասկանանք, եթե մենք բերում ենք բալանսի հարաբերությունները եւ Ռուսաստանը հասկանում է, որ ինքը միակ հենարանը չէ Հայաստանի, որ ինչպես ուզենա Հայաստանի գլուխը սափրի եւ նվիրի այդ գլուխը թշնամուն,
Ռուսաստանը կսկսի Հայաստանի շատ ավելի գնահատել եւ հարաբերությունները որակապես շատ ավելի կլավանան։ Եվ Ռուսաստանը կվերանայի իր հակահայկական քաղաքականությունը, որը այսօր վարում է։ Պարոն Արտիրոսյան, տեսեք, ես որոշ դրվագներում իրապես ձեր հետ համաձայն եմ, որովհետեւ ստացվում է, որ Հայաստանում շատ ավելի Որքում բոլոր դրվագներով եք համաձայն։ Չէ, ես հիմա կասեմ, որ դրվագներում, որովհետեւ ստացվում է, որ կան շրջանակներ, ովքեր շատ ավելի շատ մտահոգ են ռուսական ռազմաբազայի ճակատագրով, քան Արցախի ու Հայաստանի։ Այս մասով ես ձեր հետ համաձայն եմ, որ պետք է քննարկել, եթե իրապես Հայաստանի շահերից բխում է նաև այլ ռազմաբազայի ներկայություն, ապա այդտեղ խնդիր չկա, բայց այստեղ ուրիշ խնդիր կա, ես ուզում եի ձեր հետ քննարկել դա։ Ընդհանրապես արևմտամետ ուժերը միշտ արևմուտք այդպես ներկայացնում են որպես հրաշալի գործընկերի, որպես հավատարիմ գործընկերոջ, որպես դաշնակցի, որը երբեք մանրադրամի չի վերածում իր դաշնակիցներին։ Բայց ես վերեմ մեկ օրինակ, քրդերի օրինակը Սիրիայի։ Քրդերը Սիրիայի արևմուտքի լավագույն դաշնակիցներն էին Սիրիայում։ Եվ երբ որ պահը եկավ Թուրքիան, նույն Թուրքիան, որը դուք ներկայացնում եք որպես Ռուսաստանի դաշնակից, Թուրքիան պետք է վերցներ Աֆրինը, ամերիկյան բազայի զինվորականները շատ հանգիստ առանց որևէ կրակոցի հետ քաշվեցին եւ Աֆրինը հանձնեցին թուրքերին։ Այս իմաստով քրդերը ես հաճախ շփվում եմ իրենց հետ, իրենք ամերիկյան պետության հետ պահվածքը դավաճանություն են համարում իրենց գործընկերությանը։ Մյուս խումբը քրդերի, Իրաքի քրդերը, ովքեր եւս ամերիկյան պետության դաշնակից, ընդհանրապես արևմուտքի դաշնակիցն են համարվում։ Եվ այս ժողովուրդը, որը ուներ ինքնավարություն Իրաքում, եկավ 2017 թվականը եւ որոշեց անկախանալ, անկախության հարաքվե անցկացնել։ Պետությունը հարձակման ենթարկվեց Իրաքի արևմուտքի թշնամի համարվող Իրանի կողմից, Թուրքիայի կողմից բլոկադայի ենթարկվեց եւ արևմուտքը որևէ ջանք չգործադրեց, որպեսզի պաշտպանի այդ ժողովրդի անկախության իրավունքը, ինքնորոշման։ Կարող եմ սկսել պատասխանել, որտեղ ծավալուն հարց եք տալիս։ Ուզում եմ ասել, ինչու ենք մենք իդեալիստական այդպես ներկայացնում արևմուտքը եւ միշտ փնողում Ռուսաստանը։ Ես երկու դեպքում էլ համաձայն եմ, որ այդ պետությունները, այդ տերությունները առաջնային իրենց շահերն են, ոչ թե մեր իրենց։ Եթե առանց ընդհատելու թույլ կտակ, ասեմ եւ շնորհակալ եմ հարցի համար, շատ շնորհակալ եմ, որ քրդերի հարցը տվեցիք եւ դա հնարավորություն է տալիս լիարժեք պատասխանելու հարցին։ Առաջին հերթին ուրեմն դուք խոսեցիք այն մասին եւ վերջում էլ ավարտեցիք դրանով, որ իդեալականացված պատկեր կա, որ արևմուտքը չի դավաճանում իր դաշնակիցներին։ Իրականում այդպես է, արևմուտքը չի դավաճանում, բայց ոչ թե զուտ ազնվական էսպես սրբազան արժեքներից կամ հավատալիքներից բխելով, այլ զուտ շահերի սկզբունքներից։ Իմիջիայլոց ի տարբերություն Ռուսաստանի, արևմուտքում հասկանում են, որ եթե եւ Միացյալ Նահանգներում այդ մշակույթը շատ ուժեղ կա, դա գիտեն Ամերիկայի ներքին քաղաքականությունը իմացողները, որ Միացյալ Նահանգներում անչափ կարևոր է, թե իրենց այս կամ այն գործողությունը աշխարհը ինչպես է դիտարկում։ Չի համարի արդյոք դավաճանություն եւ չի համարի արդյոք աշխարհը այս կամ այն քայլը թուլության դրսեւորում։ Եվ արևմուտքում դա մոտեցումը կա, դա ունի նաեւ Բրիտանիան, ունի նաեւ Ֆրանսիան։ Հետևաբար սեփական շահերից ելնելով, այնտեղ որտեղ դաշնակիցներ են ձեռք բերում արևմտյան երկրները, աշխատում են մինչև վերջին խազը եւ մինչև վերջին կետը պահել սեփական շահերից ելնելով։ Ռուսաստանում բոլորովին այլ քաղաքական մշակույթ կա։ Ռուսաստանում թքած ունեն ով ինչ կմտածի, կարևոր է որպեսզի իրենց ուժի պրոյեկտումը Երևա, այսպես տեսողականությունը ուժեղ լինի, իրենք Երևան ուժեղ, պատական չի, որ Ռուսաստանում կռապաշտական մակարդակի է հասցված ռուսական զենքը եւ ռուսական սպորտը։ Եվ երկուսն էլ սարսափելի վատ դրվագներ ունենում են, հատկապես սպորտը, եթե ականատես եք եղել վերջին տարիներին։ Այդպիսի սպորտի կռապաշտություն աշխարհի որևէ երկրում չկա, որտեղ դա արտաքին տեսիլք է, ցուցադրականության մի պահ է, բայց բովանդակային առումով Ռուսաստանում միշտ առևտրային մոտեցում են ցուցաբերում դաշնակիցներին։ Դուք կարող եք ինձ ասել մի որևէ ռուսական դաշնակից, որը Ռուսաստանի հետ դաշնակից լինելուց շահել է։ Կարող եք ցույց տալ խորհրդային միության որևէ դաշնակից, որը շահել է դաշնակից լինելուց։ Շահել են միայն Ռուսաստանի հետ դաշնակից եղած այն պետությունները, որոնք նախահեղափոխական շրջանում, այդ շրջանում Ռուսաստանը հաճախ եղել է արևմուտքի դաշնակից։
եւ փոխադարձ շահել են։ Հիմա ինչ վերաբերում է քրդերի խնդրին, դուք անդրադարձաք այդ խնդրին եւ ես շատ ուրախ եմ դրա համար։ Այո, Միացյալ Նահանգների պատմության մեջ եղել է վերջերս դրվագ, երբ Միացյալ Նահանգները Թուրքիայի ներխուժումից սիրիական քրդերին չաջակցեց եւ չպաշտպանեց։ Բայց ես ուզում եմ ընդգծել երկու հանգամանք։ Դա եղել է, բայց դա Միացյալ Նահանգների դիրքորոշումը չէր։ Դա Սպիտակ տան Դոնալդ Թրամփի դիրքորոշումն էր։ Դոնալդ Թրամփը ընդհանրապես ամերիկյան քաղաքականության եւ պատմության մեջ եզակի երևույթ էր, որին դեմ էր ողջ քաղաքական համակարգը, չհաշված հանրապետականների նեղ կլանը, ուլտրահանրապետականների, որոնք վերջում իրենք թքեցին Թրամփի վրա եւ դավաճանեցին նրան, որովհետեւ հասկացան, որ լիովին սուզվող նավ է։ Եվ ես շատ լավ հիշում եմ այդ օրերը, կարծեմ 1.5 տարի առաջ, մոտավորապես 2 տարի առաջ, երբ Միացյալ Նահանգների ամբողջ establishment-ը, ամբողջ պետական ապարատը, ներառյալ Թրամփի ենթակաները, Թրամփին թուք ու մուր էին նետում նրա ուղղությամբ, ասելով, որ ամերիկյան քաղաքականության մեջ խզում է մցրել, որովհետև առաջին հերթին ինքը իզոլյացիոնիստ էր, իզոլյացիոնիստ նախագահներ եղել են նրանից առաջ, բայց այսպիսի լքում դաշնակիցների երբևէ չէր եղել։ Եվ նկատի ունեցեք, որ Թրամփը Թուրքիայի եւ Ադրբեջանի շատ լավ բարեկամներ, հատկապես Թուրքիայի լավ բարեկամներ, նկատի ունեցեք, որ Թրամփը Ռուսաստանի հետ շատ լավ հարաբերություններ ուներ, եւ Միացյալ Նահանգներում շատերը մինչեւ հիմա հավատացած են, որում շատ լուրջ դեմք էր պետական establishment-ում, որ Թրամփի վրա ռուսները ունեին կոմպրոմատներ եւ ռուսական դաշնակիցեր իրականում ինքը Սպիտակ տանը, եւ սա պետք է դիտարկել որպես անոմալիա ամերիկյան քաղաքականությունը, որը եղավ։ Եվ ինչ լուտանք ասես Թրամփի գլխին չեն լցրել Ամերիկայում քրդերին լքելու համար, Սիրիայի, որովհետև համարում էին, որ դաշնակիցներին չի կարելի լքել։ Ես ուզում եմ լսել, թե ովքեր են Կրեմլի գլխին լուտանքներ լցնում Ռուսաստանի ներսում, որ Հայաստանին որպես դաշնակից լքեց 44 օրվա ընթացքում Ադրբեջանի պահանջներն էր ներկայացնում Հայաստանին եւ ասում էր բավարար է կկանգնենք, հետո եկան 44 օր ուշացումով, երբ ամեն ինչ ավարտված էր արդեն։ Իրականում շատ չի եղել, բայց եղել են այդպիսի գործիչներ, իրենց Ռասիա 24-ի եթերում ես մի քանի անգամ Փաստին ենք խոսում, ես խոսում եմ քաղաքական establishment-ի մասին։ Գործիչներ, դուք եք գործիչ, ես էլ եմ գործիչ։ Մենք պաշտոն չունենք, ես խոսում եմ պաշտոնատար անձանց մասին։ Միացյալ Նահանգներում պաշտոնատար անձինք, կոնգրեսականներ, սենատորներ, անգամ պետդեպարտամենտի բարձրաստիճան պաշտոնյաներ թքել մրել են Թրամփին դրա համար։ Եվ դա այո եզակի դեպք է, այո եղել է, եւ դա հենց ցույց է տալիս, թե որքանով է դա հակառակ ամերիկյան քաղաքականությանը։ Գանք քրդերի օրինակին Իրաքում։ Դուք ազգությամբ եզիդի եք եւ շատ լավ գիտեք, որ եզիդիների հայրենիք հանդիսացող Սինջարը կամ Շանգյալը, ինչպես ասում են եզիդիները, գրավել էր իսլամական պետությունը։ Ով ազատեց հատուկ այդ տարածքները քրդերի եզիդիների համար եւ մի մասում էլ քրդեր էին ապրում։ Ով ազատեց։ Միացյալ Նահանգները։ Ով կասեցրեց եզիդիների ցեղասպանությունը։ Ով կասեցրեց։ Ես դրանում ձեզ հետ կհամաձայնեմ, բայց պետք է ասեմ։ Արդյոք Ռուսաստանը կասեցրեց եզիդիների ցեղասպանությունը։ Ոչ։ Պետք է մեկ այլ ճշտում էլ անել, ով ստեղծեց իսլամական պետությունը։ Իսլամական Չէ, իսլամական պետությունը ով ստեղծեց։ Իսլամական պետությունը, եթե դուք ուզում եք այդ դավադրապաշտական հիմարությունների դաշտ գնանք, ես այդտեղ չեմ գնա, ես կասեմ փաստացի ով ստեղծեց։ Ստեղծեց Աբու Բաքր ալ-Բաղդադին, Սադամ Հուսեյնին։ Միջոցները, պարոն Մարտիրոսյան, Թույլ տվեք պատասխանեմ, դուք հետո նախորդ հարցին թույլ չեք տալիս պատասխանեմ։ Ստեղծեց Աբու Բաքր ալ-Բաղդադին, ստեղծեց Քեմփ Բուքա ճամբարում, որտեղ ինքը բանտարկված էր։ Ամերիկացիները վատ հսկողություն էին իրականացնում բանտում, որովհետև մենեջմենթի խնդիրներ ունեին Իրաքում, նախկին Սադամի նախկին զինվորականությունը եկավ իր թևի տակ պայքարելու արտաքին ներխուժման դեմ։ Հիմա եթե մենք սկսելու ենք քննարկել Իրաքի խնդիրը, թե լավ էր որ ապակայունացվեց Իրաքը, թե ոչ, վատ էր որ ապակայունացվեց, բայց մենք չենք խոսում, ինձ չի հետաքրքրում ամերիկյան քաղաքականությունը Իրաքի հանդեպ։ Ես խոսում եմ կոնկրետ դաշնակիցների հանդեպ հարաբերությունների հարցում։ Դուք նշեցիք ամերիկացիների եւ Քրդստանի անկախության քվեարկության մասին, որը Միացյալ Նահանգները ըստ էության չքաջալերեց, եւ ես ասեմ, որ չքաջալերեց, որովհետեւ Միացյալ Նահանգները սատարեց իր դաշնակիցներին։ Միացյալ Նահանգների դաշնակիցները Իրաքում նախ եւ առաջ Իրաքի կառավարությունն ու Իրաքի պետությունն է,
այդ կառավարությանն է իշխանությունը հանձնել Միացյալ Նահանգները ներխուժումից հետո 2003 թվականի եւ իշխանությանը սատարեց, որպիսի երկրի տրոհում տեղի չունենա։ Ընդ որում դա ժամանակավոր երևույթ է։ Մեկ, երկրորդ, Իրաքյան Քրդստանը չստացավ անկախություն, բայց Իրաքյան Քրդստանը ստացել է անվտանգություն Միացյալ Նահանգների կողմից, ընդ որում նկատի ունեցեք, որ Սադամի օրոք, երբ Սադամը քիմիական զենք կիրառեց, no-fly zone-ը, այսինքն ոչ թռիչքային գոտին Իրաքյան Քրդստանի վրա, ապահովում էր գրեթե գերազանցապես Միացյալ Նահանգները տասնյակ տարիներ, եւ քրդերին ապահովում էր Սադամի սուննիական հարձակումներից, սուննիական բանակի հարձակումներից։ Հիմա այս օրերին քրդական բոլոր ուժերը ստանում են ամերիկյան ռազմական օգնություն եւ դարձյալ ստանում են, որովհետեւ ամերիկյան դաշնակիցներ են։ Այսինքն հուսով եմ ձեր բոլոր հարցերին հերթով պատասխանեցի։ Սա դաշնակցության մասին։ Եվ վերջինը, մենք ունենք դաշնակից, որին նվիրված ենք 100 տարի, ստրկական, անգամ ճորտական չէ, ստրկական կարգավիճակում ծառայել ենք, նվիրված ենք մեր հասարակության զգալի հատվածը մտածում է ինչպես ռուս եւ նվիրված է ռուս ազգի գաղափարներին։ Ինչ ենք ստացել մենք Ռուսաստանից։ Արդյոք մենք Ռուսաստանի հետ դաշնակցության պայմաններում շահել ենք որևէ բան։ Ռուսաստանը հովանավորել է Հայաստանի կոռումպացված ռեժիմներին, մշտապես։ Ռուսաստանը իշխանության է բերել եւ իշխանության է պահել Նիկոլ Փաշինյանին եւ հիմա թույլ չի տալիս, որ իշխանությունից հեռանա։ Ռուսաստանը 2021 թվականներին դավաճանել է Հայաստանին, Հայաստանի կեսից ավելին նվիրել է Թուրքիային։ Ռուսաստանը հիմա այս պատերազմի ժամանակ Հայաստանի դարպասները բացել է Թուրքիայի առաջ, թուրք զինվորականներին 300 տարվա մեջ առաջին անգամ թույլ է տվել մտնել տարածաշրջան եւ եղբայրություն է անում թուրքերի հետ։ Փաստեր եմ ես ասում, ես քարոզչություն չեմ կատարում հակառուսական։ Հիմա այս համատեքստում մենք ինչ այլընտրանք ունենք։ Մենք այլընտրանք չունենք, քան փորձել արևմուտքի հետ գնալ մերձեցման եւ դառնալ արևմուտքի դաշնակից, որը մեկը չի ասում դառնանք Ռուսաստանի թշնամի։ Դա անմտություն է։ Ռուսաստանի թշնամի պետք է այնպեսին է, պարոն Մարտիրոսյան, աշխարհակարգն այնպեսին է, որ արևմուտքի դաշնակից լինելով դու չես կարող դաշնակից լինել Ռուսաստանի։ Մի բան ենթադրենք, որ այդպես է։ Ռուսաստանը մեծ թշնամություն է անում։ Մեր թշնամուն տալիս է մեր երկրի բանալիները եւ մեզ տանում է կործանման։ Ուզում եք շարունակել բարեկամ մնալ, թե ուզում եք այնպիսի բարեկամ ձեռք բերել, որը թույլ չի տա Թուրքիային վերցնել Հայաստանը սեփական շահերից ելնելով, ոչ թե Հայաստանի սիրուին, ոչ թե հանուն Հայաստանի, այլ որովհետեւ Հայաստանը լավագույն կռվանն է այսօր արևմուտքի համար, թույլ չտալու, որպեսզի Ռուսաստանը Թուրքիայի հետ միավորվելով դառնան իրական սպառնալիք արևմուտքի դեմ։ Եվ այսօր հայերը դա չեն հասկանում, հայաստանցիները ինքնամոռաց կերպով պայքարում են իրենց ստրկությունը ավելի ծանրացնելու համար։ Սա սահմռկեցուցիչ մենթալիտետ է, որը ուղղակի անհնար է թվում հանել մեր ժողովրդի մեջից։ Եվ սա ինքնասպանության, ազգային պետական ինքնասպանության լավագույն ճանապարհն է։ Ես չեմ տեսել իմ կյանքում մի ստրուկ, որը պայքարի ստրուկ մնալու համար եւ իրեն ազատագրողին կամ ազատագրող գաղափարներ տվողին, որը դա չի անում իր գեղեցիկ աչքերի համար կամ անհուն սիրուց, անում է սեփական շահից, բայց այդպիսի ազատագրողին, որպեսզի կեղտոտեն, փնովեն եւ իրենց ստրկացնողից եկող պրոպագանդիստական գաղափարները փաթաթեն սեփական ժողովրդի վզին։ Ես այդպիսի ազգ եւ ժողովուրդ չեմ ճանաչում։ Հասկանալ է, պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալ եմ, մենք այսօր բավական հասցրեցինք խոսել, կարևոր հարցերի պատասխաններ լսեցինք։ Ես կարծում եմ, ի վերջո պետք է այս բովանդակային քննարկումները մեզ հնարավորություն տան նաև այդ լուծումները գտնելու։ Դեր նշած խնդիրների, այլ գործիչների նշած խնդիրների, ի վերջո բոլորիս նպատակ, չասեմ բոլորիս, գոնե շատերիս նպատակ այն է, որ Հայաստանի շահերը առաջին տեղում լինեն։ Շնորհակալ եմ։